La cine միջանցքի հետ կապված մենք տեսնում ենք դեռևս այս պահին փոփոխություն չկա, գոնե ռուս խաղաղապահների գործառույթների հետ կապված, ինչպես նաև հենակետերի ապամոնտաժում չկա, այսինքն ռուս խաղաղապահները դեռևս այնտեղ են, որտեղ որ կանգնած էին։ Դուք ինչ տեղեկատվություն եք եւ երբ եք վերադարձել Արցախից։ 2 օր առաջ եմ Արցախից վերադարձել, ինչու չկա խաղաղապահների կողմից հենակետերի ապամոնտաժում։ Իրականում ոչ թե չկա, այլ չի երևում, այն ինչ որ իրեն կատարում են։ Հիմա հնարավոր է, որ հենց օգոստոսի 25-ին տեղափոխում չլինի, հանձնում տեղի չունենա։ Եվ դա կապված է ոչ թե ինչ որ իրավիճակների փոփոխության հետ, այլ կապված է նրա հետ, որ նոր միջանցքում կոմունիկացիաներ են կառուցվում, էլեկտրագծեր, ինտերնետի գծեր, հեռախոսագծեր եւ այլն, սրանք ուղղակի ֆիզիկապես չեն հասցնում մինչեւ օգոստոսի 25 ավարտել։ Հիմա դա չի լինի օգոստոսի 25-ին, կլինի ասենք օգոստոսի 28-ին, 29-ին, սեպտեմբերի 1-ին։ Ամեն դեպքում ադրբեջանցիները հնարավորինս շտապում են, որ արագ ավարտին հասցնեն այդ ամենը։ Ռուսների առումով չեմ կարող ասել, թե ռուսները երբ դուրս կգան, չի բացառվում, որ նույնիսկ այն ժամանակ, երբ որ արդեն նոր միջանցքը կլինի մեր հսկողության տակ, մենք կարողանանք օգտվել այդ նոր ճանապարհից, նոր միջանցքից, նույնիսկ այդ ժամանակ ռուսները որոշ ժամանակ կմնան այսօրվա գործող միջանցքում որոշակի անվտանգային հարցերից ելնելով։ Սահմանափակ թվով խաղաղապահները ենթադրում եմ, ինչպես օրինակ աղդամում են հիմա, չէ՞, նստած կան ադրբեջանի հսկողության տակն է, բայց այնտեղ են նստած։ Այսինքն թիվս ուտ կկրճատվի, բայց իրենք ներկայություն կունենան։ Ներկայություն այնուամենայնիվ կունենան։ Չնայած նրան, որ դեռևս ամբողջովին ադրբեջանի վերահսկողության տակ չէ, ինքը չի հանձնել պաշտոնապես, բայց ելույթ են անում ադրբեջանցիները։ Եվ վերջերս շատ մտահոգիչ է, որ պարբերաբար լսում ենք նաև ռուս խաղաղապահների եւ ադրբեջանցիների այսպես համագործակցության դեպքեր։ Սկսած ադրբեջանցի լրագրողի մուտքից Արցախ, մինչեւ որ օրինակ ասում են, որ Արցախ են գալիս զինվորականներ, ադրբեջանական ռուս խաղապահների ուղեկցությամբ։ Արցախ որտեղ, Բերձոր։ Բերձոր, Աղավնո։ Ուրեմն ես առաջին անգամ եմ լսում, որ զինվորական, ադրբեջանցի զինվորականներ Բերձոր, Աղավնո գան, այսինքն գալիս են, բայց անցնում են որպես ճանապարհ են օգտագործում այդ հատվածը, բարձրանում են դեպի Ծիտեռնավանք, այսինքն Քաշաթաղի շրջանի։ Բերձորում շրջել են անգամ։ Ես չեմ լսել այդպիսի բան, չեմ ասում, չի եղել նման բան։ Բերձորում շրջել են իմ տեղեկություններով միայն Վիտալի Բալասանյանի Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի ուղեկցությամբ ռուս զինվորական, ադրբեջանցի զինվորականները, նույնիսկ բարձրաստիճան զինվորականները։ Հրշեջ մեքենա է Բերձորում։ Այդ է մեր արժանապատվության խնդիրն է։ Բերձորի անտառներում հրդեհ է։ Կներեք, էլի։ Այստեղ հայկական կողմը լրջորեն եւ քաղաքական եւ քաղաքական արժանապատվության խախտում թույլ տվեց։ Այսինքն, եթե դու համարում ես, որ Բերձորը քոնն է, եթե անկախ նրանից դու տալիս ես թշնամուն, չես տալիս, քեզնից խլում են, դավաճանաբար են տալիս, թե ինչ, եթե դու համարում ես դա քո հայրենիքն է, ինչպես ես թողնում, ո՞նց ես թողում, որ նախ այրվի, մեկ, այրվել ցանկացած տեղ կարող է այրվել, ամառ է, շոգ ամառ է, բայց ինչու ինքդ չես հանգցնում, մի հատ էլ ադրբեջանցներին ասում ես եկեք հանգցրեք կրակը։ Այսինքն մենք ենք դիմել, որ հանգցնենք։ Դե գուցե Ադրբեջանն է, գուցե Ադրբեջանն է դիմել, չգիտեմ, բայց հայկական կողմի թույլտվությամբ են նրանք եկել։ Քանի դեռ Բերձորը, Աղավնոն, Լաչինի այդ հատվածը մեր հսկողության տակ է, իսկ հիմա մեր հսկողության տակ է, չէ՞, փաստացի ռուս խաղաղապահներն են այնտեղ, բայց մերն է, այս պահին դեռևս մերն է։ Քանի դեռ մերն է, մենք ենք որոշում հայ հրշեջը կհանգցնի կրակը, թե ադրբեջանցի հրշեջը։ Փաստը այն է, որ հայ հրշեջը չի գնացել հանգցնելու։ Սա քաղաքական որոշում է, այնի որոշումն է, թե, չգիտեմ, ռուսների որոշումն է։ Դժվարանում եմ ասել ռուսների, որովհետև ռուսի համար ի՞նչ տարբերություն։ Իր համար ավելի հեշտ չի, թող հայերը գնան հանգցնեն, որևէ մեկին չեն ուղեկցի իրենք։ Բայց փաստը այն է, որ հայերը չեն գնացել հանգցնելու այդ կրակը։ Այդ հայերը, օրինակ, հայկական հրշեջ մեքենաները հիմա Աղավնոյում կան։ Հենց հիմա Աղավնոյում կանգնած են։ Ու գիտեք ինչու։ Երբ որ մարդիկ իրենց տները վառում են, հրշեջները միանգամից գնում հանգցնում են այդ վառվող տները։ Այդ նույն հայկական հրշեջ մեքենաները չէին կարող գնալ մի քանի կիլոմետր այն կողմ հանգցնել վառվող անտառը։ Կարող էին։
Բայց այստեղ կրկնում եմ քաղաքական արժանապատվության խնդիրը։ Դու այսինքն դու իրականում քո հայրենիքը չես համարում, որ չես էլ մտածում, համարում ես դա օտարինն է, թե օտարն էլ հանգցնի։ Ահավնայում մարդիկ սպասում էին, որ կարող է նաև շրջադարձ լինել, հույսեր էին կապում Ռուսաստանի Դաշնության փոխդեսպանի հայտարարության հետ, որ ոչ մի սանտիմետր խաղապաները չեն տեղաշարժվելու, մինչև նոր ճանապարհը չլինի, նոր միջանցքը այդ բառն էր օգտագործել, չլինի։ Հիմա կարող ենք ասել, որ հնարավորություն կա, թե արդեն իսկ ինչպես բնակիչներն են ասում, պայմանավորվածությունները գիտեք, ցավոք պիտի ես շատ բաց խոսեմ, էլի, ոչ Աղավնոյում, ոչ Բերձորում համատարած մարդիկ են, որ մնան, տեր կանգնեն այդ տներին եւ այլն, չի եղել։ Մեծ մասը իրերը հանում էր, իրերը հանում էր, տան ունեցվածքը հանում էր, հետո հետ էր գալիս, թե հույսով, որ գուցե ինչ-որ բան 1% հնարավորություն լինի, բայց այդ հույսն էլ այդ մարդիկ ի վերջո չունեին։ Այ խնդիրը այստեղ է, ես չեմ մեղադրում այդ մարդկանց, որովհետև այդ մարդիկ անպաշտպան են, բայց որ ասում ենք այդ մարդիկ մնացել էին դուրս, չէին գալիս, չէ, այդ մարդիկ իրենց իրերը հանել էին, հետ էին եկել, մտածելով, որ եթե հանկարծ 1% հնարավորություն լինի եւ մեզ մնա, այս տունը ինձ մնա, ինչ որ մեկը չգա, էլի խլի, սրա մասին է խոսքը։ Բայց ձեզ ասեմ, Ռուսաստանի փոխդեսպանի խոսքը որևէ արտառոց բան չէ, նա ասում էր, երբ ճանապարհը պատրաստ կլինի, մենք կտեղափոխվենք այնտեղ։ Ճանապարհը վաղուց պատրաստ է, դեռ օգոստոսի սկզբին ճանապարհը պատրաստ է։ Այն հատվածը, որը Աղավնո գետից շարժվում է դեպի Հայաստանի Հանրապետության կողմ, դա միջանցքի մեջ չի մտնում, դա մտնում է Հայաստանի Հանրապետության տարածքի մեջ։ Եվ դա արդեն Հայաստանի Հանրապետության խնդիրն է, պատրաստ կլինի թե չէ։ Այն, ինչը միջանցք է կոչվում, պատրաստ է։ Նկատում եք Կորնիձորի ճանապարհը։ Կորնիձորը, այո, Կորնիձորը կլինի թե դեպի օրինակի համար Տեղյուղ այս ժամանակավոր, դրանք բոլորը Հայաստանի Հանրապետության տարածքով են անցնում։ Եթե դուք նայեք այդ Google քարտեզները, այնտեղ շատ հստակ երևում է։ Իհարկե, մի փոքր միջանցքը նաև Հայաստան և Արցախ կապը ապահովելու համար իմաստացվում է, որ եթե միջանցքի մի կողմը չի գործելու ստեղության, ինչպես են տեղը։ Դա արդեն Հայաստանի Հանրապետության խնդիրն է։ Տեսեք, երբ որ 1.5 տարի շարունակ ես Հայաստանի Հանրապետության կառավարությանն ասում էի, ժողովուրդ ջան, այս որ դուք ոչինչ չեք անում ճանապարհների կառուցման առումով, տեսեք, կամ պիտի դուք հստակ կանգնեք եւ չտակ Բերձորը թշնամուն, կամ եթե տալիս եք, ապա կառուցեք ճանապարհ, երկուսից մեկն է։ Դուք ասում եք, հա, տալիս ենք Բերձորը, գախնի անձնական խոսակցություններում ասում են, հա, իհարկե տալիս ենք, ես հրապարակել եմ անգամ դեռևս մայիս ամսին, այս տարվա մայիս ամսին վարչապետի աշխատակազմի ինձ տված փաստաթուղթը, որտեղ ասում է, այո, մենք Բերձորն ու Աղավնոն հանձնում ենք Ադրբեջանին, մի կողմից իրենք ասում են, որ տալիս ենք Բերձորը, մյուս կողմից չեն կառուցում այլ ընտրանքային ճանապարհ։ Ու երբ որ Ադրբեջանը կառուցում ավարտում է, ասում է, ես իմ պարտականությունն արել եմ, դե տվեք ինձ Բերձորը։ Իր տեսանկյունից Ադրբեջանը ճիշտ է անում։ Այստեղ հարցը ուրիշ բան է։ Արդյոք դու կարող ես այնպես աշխատել թշնամու հետ, որ կանխես թշնամու այդ գործողությունները։ Սա է խնդիրը։ Թե չէ Ադրբեջանը անում է այն, ինչ իր պետական շահերից բխում է։ Մենք հիշում ենք, մինչև վերջերս ասում էին, հնարավոր ամեն ինչ արվելու է, որպեսզի Աղավնո ներքին սուսը, այո, Արցախի նախագահն էր ասում։ Հիմա ինչպես ստացվեց։ Իսկ կներեք, ամեն ինչ արվեց, արվեց ինչ որ բան ընդհանրապես, թե ուղղակի հայտարարվեց։ Եթե պիտի արվեր, ապա պիտի կանգնեին եւ տեսեք, Աղավնոն որպես այդպեսին ռազմավարական որևէ լուրջ նշանակություն չունի։ Աղավնոն գեղեցիկ բնակավայր է, Աղավնոն մեր լավ հուշերի բնակավայրն է, չգիտեմ, Աղավնո գետի ափին է, լավն է, մեր պատմական բնակավայրերից մեկն է, գեղեցիկ է, մենք ազգովի հավաքվել ենք, Սփյուռքի մեր հայրենակիցները փող են դրել, կառուցել են գեղեցիկ բնակավայր, բայց Աղավնոն ի տարբերություն Բերձորի ստրատեգիկ նշանակություն չունի։ Հիմա նաև այդպիսի նշանակություն չունի Ադրբեջանի համար։ Եթե դու մի քիչ ազգային մտածողություն ունենայիր եւ պայքարեիր Աղավնոյի համար, կարող էիր պահել։ Չցանկացան, ոչինչ չարեցին։ Թողեցին, որ Ադրբեջանը որոշի։ Հայաստանի ցար քաղաքական ուժեր եւս
ակտիվ չէին, հա, աղավնում պահելու հարցում, երեկ Իշխան Սաղաթելյանն ասում էր, որ մենք պատրաստ ենք ջոկատներ կազմել գնալ, բայց ով պիտի զինի, եթե պետություն չկա, անօգուտ է լինելու այդ գործընթացը։ Հայաստանի ընդդիմադիր քաղաքական դաշտի հետ 1.5 տարի շարունակ ես աշխատել եմ այդ ուղղությամբ եւ փորձել եմ համոզել, որ սա պիտի հենց ընդդիմության քաղաքական օրակարգը դառնա, հենց ընդդիմության քաղաքական օրակարգը։ Ես չեմ կարող ասել, թե քաղաքական ուժերից որ մեկը ինչ շահեր ուներ, ինչ օրակարգ ուներ, բայց փաստացի որևէ մեկը լուրջ կերպով ընդառաջ չգնաց իմ առաջարկներին։ Դաշնակցությունը որոշակի քայլեր արեց, բայց կրկին ոչ այնքան, որքան պետք էր։ Հաշվի առնելով, որ օրինակ Աղավնո գյուղը կառուցել են դաշնակցականները, այդ առումով դաշնակցությունը որոշակի ընդառաջ քայլեր արեց, բայց կրկնում եմ, դա այնքան չէր, ինչքան անհրաժեշտ էր։ Դաշնակցությունից եկան մարդիկ միասին Աղավնոյում, որոշակի հանդիպումներ, մարդկանց ուղարկեցին այնտեղ, նույն ընդդիմության հանրահավաքների ժամանակ ելույթներ ունեցան, նույն Իշխան Սաղաթելյանը ելույթներ ունեցավ այն ժամանակ, որ պետք է պահել։ Քաղաքական ուժերից Էդգար Ղազարյանը շատ ակտիվ խոսում էր Աղավնոյի Բերձորի նշանակության մասին, այն մասին, որ սրանք հանձնելու են։ Բայց եթե ասենք, որ քաղաքական դաշտը, օրինակ ընդդիմությունը, ակտիվ քաղաքական օրակարգ էր սարքել, կներեք, ոչ։ Եվ ես կարծում եմ, որ որոշ քաղաքական ուժեր, չեմ ուզում անուններ տալ, որովհետև դա կլինի արդեն մեղադրանք, բայց որոշ քաղաքական ուժեր լռեցին նաև նրա համար, որ Նիկոլ Փաշինյանը հանձնի Բերձորը Աղավնուն և դա դարձնեն իրենց համար խաղաքարտ, որ տեսեք ինչքան վատնա Նիկոլը։ Իհարկե Նիկոլը վատնա, իհարկե Նիկոլը դավաճանա, բայց այդ դրա մասին նոր բան, նոր բացահայտում պետք չի անել, բայց պետք չի զոհաբերել ազգային պետական տարածքը, հայրենիքի հատվածը, որ ևս մեկ անգամ ապացուցեց դավաճանը։ Դուք հնարավոր հարցակման մասին եք նաև խոսել Ադրբեջանի կողմից, նոր այսպես սանձազերծվող կարող է լինել։ Հիմա ավելի նպաստավոր պայմաններում են ստեղծան հայտնվում նույն ռազմավարական ճանապարհների առումով։ Նկատի ունեք Արցախի ուղղությամբ, թե Հայաստանի Հանրապետության։ Հայաստանի Հանրապետության ուղղությամբ ես հիմա էլ եմ ասում, որ հարցակում կլինի 99.9%-ով։ Ամենաթարմ տեղեկությունն ասեմ, առաջինը ձեզ եմ ասում։ Ընդամենը 3 Վրաստանի տարածքով առնվազն 4 շարասյուն, չգիտեմ թե քանի հատ տանկ, Թուրքիայից տեղափոխել են Ադրբեջան։ Մեծ քանակությամբ տանկեր տեղափոխել են Ադրբեջան։ Հայաստանի հետ խաղաղության գնացող Ադրբեջանն ինչու է տանկային շարասյուներ նորից գնում Թուրքիայից, գնում կամ վերցնում, նվեր տանում, չգիտեմ։ Գումարած դրան, Զանգիլանում, Կովսականում մեծ թվով ադրբեջանական զորքեր են, եւ նաեւ Սիրիայից բերված, որ մինչեւ հիմա դեռ Արցախի հարավում են, վարձկան ահաբեկիչներ կան։ Ինչի համար են այնտեղ։ Օրդուբադում, Նախիջևանում ինչ են կուտակված հազարից ավել ահաբեկիչներ։ Իշխանասարի, մեծ Իշխանասարի տակը, Սիսիանի դիմաց, Քաշաթաղում ինչու են կուտակված 200-ից ավել խոշոր հրետանի։ Նախիջևանում Անգեղակոթի դիմաց, Բչնակի, Բիջենեկի մոտ ինչու են կուտակված մոտ 2000 ադրբեջանցի զինվորականներ։ Եթե դուք ինձ ասեք, որ դա խաղաղության օրակարգ է, ես կասեմ, համաձայն եմ ձեզ հետ, բայց դուք էլ լավ գիտեք, որ խաղաղության գնացող երկիրը չի փորձի ամբողջությամբ այսպես օղակ ստեղծել հատկապես Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի վրա շրջը։ Այլ հարց է, դա հիմա կլինի, թե հիմա չի լինի, հնարավոր կլինի ինչ-որ ժամանակ ձգել, թե չէ, բայց այն, որ Ադրբեջանը միանշանակ Թուրքիայի աջակցությամբ, Թուրքիայի գլխավորությամբ նոր պատերազմ է սանձազերծելու Հայաստանի Հանրապետության նկատմամբ, դա կասկածից վեր է։ Այստեղ այլ հարց է, դու կարող ես պատրաստվել այդ պատերազմին, ցանկանում ես պատրաստվել, թե նորից կթողնես ամեն ինչ բախտի կմահաճույքին, հետո կասես, կներեք ժողովուրդ ջան, ներողություն եմ խնդրում, ես թիվ 1 պատասխանատուն եմ, բայց թիվ 1 մեղավորը չեմ։ Հիմա ստացվում է, որ այս իրավիճակում հանրությունը միսը պիտի ինքնին վրա դնի, որտեղ միշտ եւ իշխանական քաղաքական ուժերը եւ այսպես ընդդիմադիր քաղաքական ուժերը ստացվում է օրհասական պահին, որևէ բան չեն կարողանում։ Դե ես որևէ գործընթաց կանխել։
Ես չեմ ուզում ամբողջ ընդդիմության մասին ասել, որովհետև ընդդիմության մեջ կան ուժեր, որոնք իրականում շատ մեծ գործ են անում, շատ-շատ մեծ գործ են անում եւ արել են։ Եվ իհարկե հիմա եթե ես քաղաքական ուժերի անուններ տամ, պիտի քաղաքական գովազդ լինի, դրա համար անուններ չեմ տա։ Բայց եւ 20 թվականի պատերազմի ժամանակ կային քաղաքական ուժեր, որոնք խմբեր կազմեցին եւ գնացին, մասնակցեցին, 100-ից ավել զոհեր տվեցին։ Կային քաղաքական ուժեր, որոնք հսկայական զենքեր ձեռք բերեցին։ Պատերազմից հետո էլ կան քաղաքական ուժեր, որոնք շարունակում են իրենց մասնակցությունն ունենալ բանակի հարցում, թեպետ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ամեն ինչ անում է բանակը կազմակերպելու ուղղությամբ։ Իդեպ այսօր կարդացի Քեմալ Աթաթուրքի դեռևս 1920-ականների մի հոդված, որտեղ բառացի ասում է այն, ինչ կատարվում է այսօր։ Տեսեք ինչ է ասում Աթաթուրքը։ Ասում է նախ եւ առաջ պետք է ստեղծել մի իրավիճակ, երբ որ կազմակերպվի հայկական բանակը, եւ խաղաղության օրակարգի անվան տակ պիտի այսպես կոչված խաղաղության պայմանագիր կնքել Հայաստանի հետ։ Եվ այդ խաղաղության պայմանագրին զուգընթաց քանդել հայկական տնտեսությունը եւ շատ արագ մտնել եւ Հայաստանը ոչնչացնել քաղաքականապես եւ նյութականապես։ Հիմա այդ նույնն է, չէ՞, կատարվում։ Քաղաքականապես փորձում են ոչնչացնել, նյութականապես ոչնչացնել, կազմակերպել հայկական բանակը եւ ինչ են անում, քաղաքական խաղաղության պայմանագիր են կնքում Հայաստանի հետ։